ժողովուրդ է, եթե շուտ միտք բանականություն։ Եթե մենք խոսում ենք արդեն բժշկության մասին, նշանակում չենք ունենա որևէ հիվանդագին վիճակ։ Քո հավատը քեզ բուժելու ուժումը ներշնչանք չէ կասկածամտության մասին, ոչ սպեղանիներով, ոչ ժամանակին։ Ինչ բառերով էլ ասեց մայրիկը, շիվոյ էլ երևնայել ինձ օգնեց։ Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր մենք խոսենք Նարեկյան բժշկությունների մասին։ Սա շատ կարևոր է, որովհետև արդեն տարիներ շարունակ դուք բոլորդ գիտեք Նարեկի մասին, նրա բժշկական զորությունների մասին, բայց կարևոր է, որ մենք այդ ամեն ինչը ճիշտ հասկանանք, ցուցաբերենք ճիշտ մոտեցում։ Հուսամ, որ արդեն բոլորդ Նարեկին ընդունում եք որպես աղոթագիրք, ինչպես Սուրբ Հոգու զորությամբ ինքը գրել է, եւ ձեր միջից արդեն վերացել է նրա պոեմի բովանդակությունը։ Այլապես պոեմի էությամբ մենք ոչ մի ապակինման մասին չենք կարող խոսել։ Եվ ինչպես հաճախ մենք շեշտում ենք, նա մեզ հայրիս համար երկրորդ աստվածաշունչն է, որտեղ իր էությամբ մեկնում է աստվածաշունչը հասկանալի դարձնելու մեզ այն իմաստությունները, ճշմարտությունները, որոնք զետեղված են աստվածաշնչում, հին կտակարանում, նոր կտակարանում, առակներում եւ այլ տարբեր բաժիններում։ Այսինքն, երբ ձեր մոտ հասունացել է այն պահը, իսկ մեզ մարդկանց մոտ միշտ էլ, մենք դիմում ենք Աստծուն նեղ ժամանակ տարբեր փորձությունների, ուրեմն պիտի նկատի ունենանք, որ մենք մեր էությամբ Աստծո պատկեր ենք, ստեղծված ենք Աստծո կողմից։ Ինչ է նշանակում Աստծո պատկեր։ Աստված մարդուն ստեղծվեց իր էությամբ, նրան տվեց շունչ, միտք, բանականություն։ Այսինքն, լինել Աստծո պատկեր նշանակում է հիմնվել Աստծու կամքին եւ հաղորդակից լինել։ Ահա, երբ որ մենք շեղվում ենք նրա կամքից եւ հաղորդակցությունից, դառնում ենք, ըստ Նարեկի, եթե ասենք, մարդ, եւ դառնում ենք այն մարդը, որ մենք այսօր տեսնում ենք ինչպես մեզ եւ մեր շրջապատում։ Ահա, սա է մեր մարդկային պատկերը շեղված Աստվածային պատկերից։ Հետևապես այդ մարդ էության պատկերի մեջ է, երբ որ մարդ շեղվելով ապրում է, գործում է իր ճշմարտությունով թողած մոռացած Աստվածայինը, նրա մոտ առաջանում են ամբողջ հոգեկան, մտավոր եւ մարմնական շեղումները, որոնք տարբեր ախտորոշումներով ժամանակից բժշկությամբ դուք տեսնում եք։ Հետևապես, եթե մենք խոսում ենք արդեն բժշկության մասին, նշանակում է, մենք պիտի ընդունենք եւ փորձենք Փրկչի Քրիստոսի զորությամբ, օգնությամբ դառնալ նույն աստվածային պատկերին։ Ինչու՞։ Որովհետեւ այդ պատկերի մեջ է, որ հոգին ստանում է իր առաքինությունները, հույս, հավատ, սեր, ողջախոհություն, խոհեմություն, արիություն, արդարություն, որտեղ նման վիճակում մենք չենք ունենա որևէ հիվանդագին վիճակ։ Ահա, այս ճանապարհին արդեն իսկ Նարեկի օգնությամբ կարող ենք հասնել մեր նպատակակետին, հասնել այդ աստվածային պատկերին եւ ազատագրվել մեր հիվանդություններից։ Ինչպես է արտահայտվում բանականությունը։ Մարդու բանականությունը արտահայտվում է մտածողությամբ, ազատ կամքով, սրբությունների հանդեպ զգացողությամբ։ Այսօր մենք տեսնում ենք, ինչպես է մարդու մոտ թուլացել կամ կորել սրբությունների հանդեպ այդ զգացողությունները, եւ մարդ դառնալով անզգամ, կորցնելով իր կամքը, որ իր հերթին ամբողջովին արտահայտվում է նրա մտածողության վրա, որը հիմքում նա դառնում է
եսա կենտրոն։ Բոլորիս հայտնի է, որ Գրիգոր Նարեկացին հայ առաքելական եկեղեցու սրբերից է եւ մենք հիշում ենք ինչպես կաթոլիկ եկեղեցին նրան ընդունեց տիեզերական վարդապետ։ Բայց պետք է շեշտեմ, որ այսօր Նարեկ այդպիսի տարածում ունենալով այն օգտագործում են նաև աղանդավորները։ Իհարկե սա ցանկալի է, որ Նարեկի միջոցով նրանք ճանապարհ կարող են հարթել դեպի ճշմարիտ եկեղեցի, ինչու, որովհետև միգուցե նրանք օգտագործում են Նարեկը բժշկությունների համար, բայց մոռանում են, որ Նարեկը իր ՂԼԴ, ՂԲ, ՂԳ բաներում խոսում է հենց աղանդավորության մասին։ Այսինքն պետք չէ խաբված լինել։ Նարեկի հզորությունը նկատելով բոլորը դիմում են նրան, եւ նա կարող է օգնել, որ դուք մոտենաք ճշմարիտ եկեղեցուն։ Ինչու, որովհետև հավատը իրեության մեջ դա ամբողջական մի կառույց է, որտեղ հիմնվելով Քրիստոսի ճշմարիտ եկեղեցու, նրա սպասավորների, նրա ավանդությունների վրա, այս ամբողջությամբ է նա կարողանում բուժել մարդկանց։ Պետք է հիշենք, որ Նարեկի ՀՅ բանը ամբողջովին խոսում փառաբանում է Քարաշեն եկեղեցին, ցույց տալով, որ առանց ճշմարիտ եկեղեցու չի կարող լինել Քրիստոս, չի կարող լինել Քրիստոսի շունչը, հետևապես այդ կառույցի մեջ կարևոր առաջատար դեր է հանդիսանում հենց եկեղեցին, առաքելական սուրբ եկեղեցին։ Այս բոլորից ինչ որտեղ արդեն պարզ է դառնում, որ ապակինման պրոցեսը սկսվում է նրանից, որ դուք արդեն պատրաստ եք վերանայել, զննել, բացել ձեր հոգու աչքերը, որպեսզի կարողանանք ազատագրվել մեղքերից, որովհետև հոգևոր եւ մարմնական մեղքերն են հենց դառնում հիվանդության պատճառները։ Հետաքրքիր նա, որ վարակիչա դարձեմ։ Իմ վիճակը շան ուրախալի է, վերկնակի իմ ընկերների, մոտիկների մեջ է։ Արդեն հանդիսացավ երեխայի սկզումը, բայց ընթացքում նաեւ բուժվեցի ես։ Հեռացած էի Աստծոց, մթնած, ծանրացած, լարված, բացական սենց բանի մեջ էլ էմոցիաների վիճակի։ Կյանքի նկատմամբ հետաքրքրությունը մարել էր, միայն ստրեսներ, վատ մտքեր, ոնց որ լույս չկար, դատարկություն, անիմաստություն, ոչ մի բան մեջ իմաստ չէի գտնում, ու շատ ծանր էր, ապրելու ցանկություն չկար, որպես մայր պետքական լինել ես էր, որ պահում էր։ Ես համարում էի, որ ստրես, գումարվել է իրար, եկել է դրան, բայց հետո նենպես չի, որ էական բան փոխվեց կյանքում, ինչ-որ բան գլոբալ, փոխվեց հոգեվիճակը, մոտեցումը եղածին, որ մեղքերի մեջ չես լինում ու չես զգում, հետ էր բերել դրան։ Հետո սկսեցի գիտակցել գոռոզությունը առաջին հերթին, մեղադրելը, բոլորին մեղադրելը, քեզ չեմ մեղադրել։ Երբ որ մենք խոսում ենք Նարեկյան բժշկության մասին, կարևոր է հիշել նոր կտակարանից Քրիստոսը ինչպես էր բժշկում հիվանդներին եւ ամբողջովին խորությամբ հասկանալ ամեն մի բժշկության դեպքերը, որտեղ նրանք բազմաթիվ են։ Քրիստոսի բուժման բոլոր օրինակներում ամենակարևորը հաստատ աներկմիտ հավատի առկայությունն է, ինչպես Քրիստոսը ինքը շեշտում էր. «Քո հավատը քեզ բուժեց»։ Քրիստոսի բուժման դեպքում չկա ներշնչանքը, որի մասին խոսում են տարբեր հոգեբաններ, մասնագետներ։ Սա աստվածային զորությունն է, որ քո հավատի դեպքում տալիս է լիարժեք, արագ ապակինում։ Պահ կար, որ շատ դժվար էր։
անդադ ինձ թվում էր սուտ է, այս ես եմ ներշնչել ինձ, չկասեն բան, բայց դե երեխաս փաստ աչքիս առաջ, որ բոլորի լավանում էր, հետ ինձ ուժեր տալի։ Կարևոր է երեխայի բուժումը քեզ ավելի ստիմուլ հանդես։ Հա, եթե ես մենակ իմ համար ունեմ, մի գուցե ճանապարհի կեսից մենայի ուղղակի տենց գեր նպատակում մեծ ցանկություն կար, որ լավ լինի երեխա։ Հարկաստում։ Պատարակներ են արեք, եկեղեցի դինալ, առաջ տարավեն զու մինչը վերջ գնացի, իհարկե հետո այդ վիճակը պահելն է, հեշ չի, էլի կամքա ուզում, էլի հեճրականություն ազում։ Այստեղ կարևոր է, որ մենք հասկանանք, որ դու քո կարողություններով չես բուժողը, այլ Աստված է իր զորություններով հակառակը, քո նեղ ժամանակ դու հասկացար քո անզոր անճար էությունը, մեղագալով դիմեցիր Փրկչին, հավատալով հաստատ նրա զորությանը։ Ներշնչակի դեպքում դու ինքդ ես ներշնչում այդ կարողությանը, իսկ Աստվածային բուժման ժամանակ Աստվածային էությունը, զորությունը Սուրբ Հոգու միջոցով կարգավորում է, բուժում է քո հոգին եւ մարմինը։ Ուստի խոսքի բուժումը, Աստվածային խոսքի բուժումը ներշնչանք չէ եւ որևէ կապ չունի հոգեբանական, հոգեթերապևտիկ որևէ մեթոդի հետ։ Սա շատ կարևոր է բուժման համար, որտեւ եթե մենք չմոտենանք այսպես, մենք որևէ ապակինման հույս չենք կարող ունենալ։ 35 տարվա փորձը ցույց է տալիս, որ հիմնականում մարդիկ, հիվանդները կասկածում են Աստծո բարի կամքի եւ կարողության վրա։ Սիրելիներս, պիտի չմոռանանք, որ կասկածամտությունը նույնպես մտնում է մեղքերի մեջ։ Եվ շատ անգամ մենք մոռանում ենք այդ մասին։ Կասկած պատճառով բարով խտիր չեմ դնել կամքիդ ու ողորմությանդ մեջ, գիտեմ կամիս եւ կարող ես։ Այսինքն ես քո կամքին բարի եւ կարողությանը չեմ կասկածում։ Ով ինձ գիտեր, ճանաչում էր, տեղյակ էր բուժման ընթացքի մասին, հենց սպասողական, թերահավատ, արդյոք կլինի փոփոխություն, չի լինի, խորապես եւ ոչ մեկ տեղյակ չէր իմ ներքին բաթ վիճակի մասին, դրա համար մտածում էին անիմաստ է, ուր եմ գնում, խեմ գնում, չեմ անում, բայց երեխայի վրա շատ լավ ազդեց, քայլվածքի, պահվածքի, ու այդ ավելի թենց վառ բաներ էլի ապացուցեր։ Շատ անգամ մարդիկ իրենց ոչ լիարժեք ճշգրիտ գիտելիքներով հավատի վերաբերյալ մտածում են, որ իրենց փորձությունը կամ հիվանդությունները նրանք պատիժ են Աստծո կողմից, եւ որովհետեւ եթե պատիժ են եւ նա ուզում է նարեկով բուժվել, դիմել Աստծուն, ինչպես կարող է պատժողը բուժել, որովհետեւ Աստված սեր, գթություն, ողորմություն է, եւ հակառակը սերը, ողորմությունը Քրիստոս ուրախ է, երբ որ մեղա, որ մարդը թեքվում է իրեն եւ փրկություն եւ ողորմություն է խնդրում։ Հետևաբար, տեսեք, աշխատանքի ընթացքում հատկապես ինչ եմ նկատել, որ մարդու մեջ, հիվանդների մեջ շատ տարբեր հարցեր, հարցապնդումներ կան Աստծո հետ կապված։ Եվ ես այդ մասին նույնիսկ բազմիցս ասել եմ, որ ոչ մեկ չի բողոքում ոչ իշխանությունից, ոչ նախարարությունից, ոչ առողջապահության նախարարությունից, մարդու մեջ այդ հարցերն են, որ առաջանում են, եւ կարեւոր է, որ նրանք ստանան ճիշտ պատասխան։ Ահա նարեկ ուղղորդում է, բայց այստեղ կարեւոր է, որ բանիմաց մասնագետի միջոցով կարգավորվի այս հարցերը։ Օրինակ, լինում են, տեսեք, այսպիսի դեպքեր, որ մարդն ասում է, ես հավատում եմ, որ Աստված կա, բայց ինձ չի օգնի, ինձ համար չկա։ Այստեղ բնականաբար
ես հոգնում եմ նրա մոլորված վիճակին, ցույց տալով իր անհավատությունը, որտեղ նա խափնված է, այսինքն ինքը հավատում է Աստծուն, բայց մտածում է, որ իր համար չկա, Աստծու առաջ բոլորս հավասար ենք եւ Աստվածությունը սփռված է բոլորիս, այսինքն թաքնված անհավատությունը, տեսեք, նա չի նկատում ազմապիսի այսպիսի հարցեր, որոնք կարիք ունեն ճիշտ մեկնաբանման։ Սիրելիներս, շատ անգամ բուժման մեջ անհաջողությունը, դժվարությունը կանում է նրանում, երբ հիվանդ ուզում է իր թերի խակ մարդկային բնավորությամբ հասկանալ աստվածային բժշկությունը, որը անհասկանալի է, դա ինչպես է կատարվում, ինչպես եւ էլեկտրամագնիսական դաշտը ազդում է մեր վրա, մենք նրան չենք տեսնում, չենք շոշափում։ Այստեղ կարևոր է հավատալ Աստծու ռեալությանը, ճշմարտությանը, իրականությանը եւ նրա կարող զորությանը։ Այսինքն մենք նորից գալիս ենք, հիմնվում ենք, որ բուժվողը պիտի ամբողջությամբ հավատա աստվածային ճշմարտություններին, այլապես բուժումը լիարժեք եւ արագ տեղի չի ունենում, որտեւ մարդ ավելի հակված է իր մտավոր կարողությունների, զգայարանների միջոցով անալիզ անելու եւ հիմնվելու դրա վրա։ Եվ դրա համար, երբ որ խոսքը գնում է աստվածային բժշկության մասին, պետք չի համեմատել մարդկային բժշկության հետ։ Եվ Նարեկը իր ԽԳ աղոթքում շատ լավ մեկնաբանում է. հոգեկան վերքերու պատատ պատրաստելու համար կարոտ չես, ոչ սպեղանիներու, ոչ ժամանակի, ոչ միջնորդի, ոչ օրիի երկարացկության, ոչ փոփոխություններ մտցնելու, ոչ կտրելու, ոչ խարելու, ոչ էլ անդամահատություն ունելու մարդկային բժշկության համեմատ, ուր միշտ վրիպանքը, սխալն ու տարակույսն է, որ միշտ կերևի։ Պատատը վերքերին դա վիրակապն է, այսինքն ինչպես հասկացաք, հոգեկան վերքերի համար կտրել, խարել, երկար ժամանակ անդամահատել պետք չի, ինչպես մարդկային բժշկությունը, որտեվ այդ բժշկության համար ճիշտ է բժշկությունը իր նորանոր, ասենք, հաջողություններով օգնում է մարդուն, բայց շատ հիվանդությունների պատճառը, որ հայտնի չէ, լիարժեք նա չի կարող ապակինել եւ բուժել։ Մենք այդպիսի անբուժելի հիվանդությունների մեծ շարան ունենք։ Բազմաթիվ վկայություններով, որոնք կան YouTube-յան մեր էջում, դուք տեսել եք, ինչպես խոսքի բժշկությունը կարող է բուժել անբուժելի թվացող հիվանդությունները, սկսած ճավրակ ուռուցքներից, սիստեմային հիվանդություններից եւ այլն, որտեվ այդ բժշկության մեջ կարևորը անբուժելի ախտորոշումը, դիագնոզը չէ, այլ ճշմարիտ, աներկմիտ հավատը խոսքի բուժմանը։ Նարեկով ոնց որ լույս եկավ, բացվեց այդ մութ բանը, կաղապարը, այդ ծանրությունը անցավ, որ զգում էի այս շրջանում, գլխից, աչքերից, միանգամից բացվեց, ոնց որ կարողացած այդ վերև նայեմ։ Չէ, հեշտ չէր, եկավ միանգամից այդ լույսի ալիքը, բայց հետո սկսեց պայքար։ Պայքար, որ ելի հետ էր տանում ինձ, ես նորից պայքարում էի, որ չգնամ հետ հին վիճակի։ Ոնց որ մի բան խանգար էր անընդհատ, ուժեր պետք, կամքեր պետք մեծ անցնեմ մինչև վերջ։ Երկար ժամանակ մի վիճակում լինելով սովորում ես արդեն, գտնում ես քո բանը, դրա մեջ կոմֆորտը, հետո արդեն տարօրինակ թեթևությունը, լույսը, թեկուզ, որ սովոր չես դրան, անընդհատ քեզ էլի հետաքաշում հինը։ Ապակինման պրոցեսի մեջ առանձնատու տեղ է գրավում զղջումը։ Երբ որ աստվածային լույսի ներքո մարդ խորը զղջանք է ապրում, թե իր աստվածային պատկերը նա ուր է հասցրել, ինչպես է ջախջախել, տրոհել, վնասել եւ հեռացել, այսինքն այստեղ արդեն սղճանքի պրոցեսը նոր ճանապարհ է բացում դեպի հույսի
փրկության եւ սիրո, որտեղ դու զգում ես, որ դու մենակ ես, ինչպես հիվանդները իրենք շատ անգամ շեշտում են։ Այ մենակության զգացումն է հուսահատության տանելով մարդուն գցում դեպրեսիայի մեջ։ Իսկ երբ որ աստվածային լույսը սփրում է եւ դու զգում ես, որ մենակ ես, քո հոգեվոր հայրը պատրաստ է քեզ օգնելու, նրա սահման սերը քեզ ջերմացնում է, ահա այդ սիրո եւ ջերմության տակ հալվում են մեղքերը, ինչպես Նարեկացին նշում է։ Երբ ողորմությանը փառքին անցնվել նշույլը ցակի, մեղքերը կհալին, դևերը կհալածին, հանցանքները կճնջվին, կապանքները կխզվին, շղթաները կխորտակվին, մեռելները կկենթանանան, հարվածները կբժշկվին, վերքերը կողջանա, ապականությունը կվերանա, տխրությունը տեղի կուտա, հետությունը կպակսի, խավարը կփախչի, մշուշը կբացվի, մառախուղը կծնդի, մթնշաղը կփարատի, աղջամուկը կհատնի, մութը կվերանա, գիշերը կանհետանա, սրտադողը կդաթրի, չարիքները կոչնչանան, հուսահատությունները կհալածին, եւ քո ամեն բանի կարող ձեռքդ կտակավորե, ով ամենուն կավություն շնորհող։ Կյանք տվեց։ Մեծ իմաստով ասած կյանք, հենց ապրելու կյանքի զգացողություն ներսում, հավատը ինչ տվեց, անսահման ազատություն, որ քո հոգեվիճակ քո լավ վիճակը ոչ մի բանի հետ չկապես, ուղղակի լինես լավ, անկախ ամենից։ Ու միշտ շնորհակալ Աստծուն ու փառքտաս Աստծուն։ Հիմա շատ թեթև եմ, ուրախ եմ, լավ եմ, լավ մտքերով, պոզիտիվ տրամադրությամբ, արդեն ոնց որ նեգատիվը տեղ չունի իմ կողքերը։ Բուժման ընթացքում եմ աղջիկս ասել, մամա ժիվոյա դարձի, ավելի ուրախա, թեթևա, գլխացավեր չունի, հոգնածություն չունի, ավելի իր հետ շփումս ջերմ էր, թեև այն ժամանակ էլ մեծ չի, որ շատ ինչ-որ բաներ ա եղել, բայց ներքինի մեծ անվիճակը, փակու մութ վիճակը իր վրա ազդում էր։ Հենց այդպես բարերով էլ ասեց մայրիկը ժիվոյա դարձել է։ Հասկացա, որ մոր հոգեվիճակը շատ կարևոր է, ինձ որ երեխայի հոգեվիճակը մոր հոգեվիճակի պրոյեկցիան է, ինչ մայրը կա ներքուստ, նույնը արտացոլվում է երեխայի մեջ։ Հենց լարված են հոգսաշատ վիճակը դուրս եկա, մնաց երջանիկ ինչ-որ հաճելի իրարը ուրախանալու բան զգացողությունը։ Երկար ժամանակ փնտրտուքների մեջ էի, զգում էի մի բան կամ մի ելք կա ու չէի գտնում, բժիշկներ, չգիտեմ, էքսպրասենս, ամեն ինչ փորձել եմ, բուսաբուժներ, տարբեր, այնպես ինչ-որ չափով օգնում էին, բայց հիմնականը, էականը չէր փոխվում միևնույն է, անընդհատ փնտրում էի ու չէի գտնում։ Ոնց ասում են, ոնց բոլոր դռները եւ փակումը, մնում է մի բան վերև նայել, չէ՞, այդ վերև նայել ինձ օգնեց։ Ամփոփելով ես կուզենայի հիշեցնել, որ եթե դուք ուզում եք մուժվել Նարեկով, ուրեմն եկել է ժամանակը, որ դուք ուղորթվեք առաքելական ճշմարիտ եկեղեցի, վերագտնեք ձեր հավատը եւ հավատակ աստվածային բժշկությանը։ Արդեն ձեզ պարզ դարձավ բուժման ընթացքը, բայց պետք է ասեմ, որ դա դժվար, բարդ, երկարատև ճանապարհ է, մեղքերի ճանաչումով, զղջանքով, խոնարհությամբ եւ ամենակարևորը առանց որևէ կասկածի, հաստատ աներկմիտ հավատով։